Ծննդամթեր գնելիս նախապատվությունը տալիս եք ներմուծված թե տեղական արտադրանքին։ Տեղական։ Տեղական։ Մեսն։ Տեղական, միանշանակ տեղական։ Տեղական արտադրանքին, պարզը։ Իհարկե տեղական։ Ըստ ձեզ, ծննդամթերքի ինչ տեսակներ են Հայաստանի Հանրապետությունն ներմուծվում եւ որ երկրներից։ Չէ, չգիտեմ։ Հիմնականում Ռուսաստանից, Թուրքիայից, Պարսկաստանից։ Ռուսաստանից են գալիս հիմնականը մտերքը, կալբասեղենը, սոգեղենը, Վրաստանից է գալիս, ու մի քանի պետությունից գալիս է։ Երևի թե Թուրքիայից ապրանքները հիմնականում, Չինաստան, Թուրքիա, սննդամթերք երևի Թուրքիա։ Կոնկրետ չեմ կարող հիշեմ այս բան, բայց գիտեմ, որ շատ տարբեր երկրներից։ Թուրքական արտադրության ապրանքներ հանդիպել եք կամ գնել։ Չէ։ Իսկ գնեք եք։ Չէ։ Լոշ չէ, ճիշտ ասած, լոշ չեմ տեսել։ Գիտեք, գնեք։ Պրինցիպի չէ, Հայաստանին մեծն էլ ավելի լավ է։ Ոչ, միանշանակ մեր տեղականը, որովհետև շատ համեղ է։ Թուրքական հանդիպել եմ, բայց ադրբեջանական չէ։ Իսկ գնում եք։ Գնում եմ մեկ-մեկ բայերքի։ Չեմ նկատել, ճիշտ ասած, կամ էլ ուրախից չեմ եղել։ Իսկ այնուամենայնիվ, եթե լինի ու իմանաք, կգնեք։ Եթե տվյալ ապրանքը Հայաստանը չունի ու չի արտադրում, իսկ մեզ շատ անհրաժեշտ է, ինչու՞ չէ։ Բացառվում է, ոչ։ Բացառվում է, ոչ։ Երբեք չի։